Արթուր եղբայր, խաղաղություն քեզ։ Խաղաղություն, Ռոմիկ եղբայր։ Աստված օրհնի եղբայր ջան, հիմա մենք այցելել ենք քեզ եւ շատ կուզենանք լսենք ոնց եղավ, որ այդպես դու վատացար, կոմայի մեջ ընկար, եղբայր ջան, եւ այդպես ասում ես, որ ասուն ես տեսե, հրաշներ ես տեսե, աստծո ողորմություն ես իմացե, թե ինչ աղոթներ ա եղել, կուզենանք Արթուր աղբայր ջան, մանրամաս այդպես բացատրես, վկայես, Աստված օրհնի քեզ։ Ես 12 օր պարկել եմ կոմայի մեջ, օրերից մի օրը իմ մոտ եղելա պայքար, որ այդ օրը տեսել եմ համ սատանային, համ Հիսուսին։ Ու սատանան ինձի իմ հետ խոսում էր, ասում էր, որ քեզի ամեն ինչ կտամ, մենակ հրաժարվի Հիսուսից, մենակ ասում էր մի հատ բառ ասա, որ Հիսուսը Աստծո որդի չի ու դու չես հավատում էլ իրան։ Ես էլ ասում էի, որ չէ, ես Աստուն հավատում եմ, ամբողջ կյանքով հավատացել եմ, ու այդ ժամանակ ինքը ինձի ցույց էր տալի Մոնակոյում, տենց ավտոներ, տներ, ասում էր, որ դու որպես պատվավոր հույր կլինես, ասում էի, ես իմ ուժը քեզի ցույց կտամ, դու մենակ հրամայի, ինչ ես ուզում, ասում էր, անեմ քո համար, հենց հիմա, որ դու համոզվես, որ ես էլ ուժ ունեմ, էլի, մենակ ձեր Աստված չի, որ ուժ ունի, դու տես դեմքը տեսնում ես, դեմք չէ, ինքը բան էր, թափանցիկ, սենց թափանցիկ բան էր, սև խավարտ, հա, սենց գալիս էր, ինքը նստում էր իմ վրա, այդ մասկեն դեմքիս վրա, բան էր, որտեղ իմ ձեռներն ու ոտքերը կապած էր, բժիշկները մտածում էին, ես երևի ձեռով ես եմ այդ մասկեն թեքում, բայց կապած էր իմ ձեռները, ինքը գալի թեքում էր, բան անում, ու ծիծաղում էր, տենց բարձր, հետո ինձ ասեց, որ քո համար ամեն ինչ կանեմ, ոնց որ ինձի տեր եղի էլի, բայց ասում ա, բան, այդ Աստծուց պիտի հրաժարվես, հետո այդ ժամանակ Հիսուսին տեսա, Բելատատի հետ, Բելատատն էլ էր այդտեղ կանգնած, բայց իրանք ինձի ոչ տենց գրկաբաց ընդունեցին, ոչ էլ պաշտամունք էր գնում, Հիսուսը սպիտակ շալ ուներ, տենց գլխին գցած, գլխաշոր, տենց մեջ կանգնած էր, ասեց զավակս, ասեց մեծ փորձության մեջ ես ու որոշում, քո կայացրած որոշումներից, ասեց ամեն ինչ կախված ա լինելու, բան, հետո այդ սատանան այդ ժամանակ ցույց ա տալի, ասում ա, խափում են քեզի, ասում ա, քո դիակ արդեն տուն են տարել, ու ցույց տվեց, որ իմ աչքերը բաց այդ ժամանակ, ցույց տվեց, որ բան ա, սև ցելաֆոնով ոնց են բերում տուն, զանգը տալիս են երեխեքը, բացում են, մտածում են, ասենք պապան երևի եկավ կամ նվերա բերեք կամ մի բան, բացում են, տենում են, որ այդ սև ցելաֆոնի մեջ ես սառած պարկած եմ ու ինքը ցույց ա տալի ինձի, ասում ա, հետա, տես, որ արդեն դու մեռել ես, իզուր ասում ա, էլ մի մտածի, եթա տուն կամ մի բան էլի, տենց վերջ, ես ասի, ես չեմ հավատում, ես միշտ լսել եմ, որ դու խափեբա ես, ստախոս ես բան, բայց այդ ժամանակ ասեց, դե փորձի ինձի, ասում ա, մի ձևով փորձի, ասեցի, ա, գրված ա, որ քո տեր Աստծուն չփորձես բան, ասում ա, բա ուրիշ բաներ էլ ա գրած, ասում ա, խեք մենակ այդ գրածի մասին խոսում, եկ էլ Հիսուս ասեց, այդ ինչ ա գրված, որ դու ասենք դրա պատասխանը չունես, ու ինքը քահանայի տեսքով ոնց որ հարցեր էր տալի, հակառակորդը, հակառակորդը, հա, հարցեր էր տալի, բան, ասում ա, որ մեկը գողանում ա եկեղեցուց, ասում ա, ինչ դատաստան ասում, բան, Հիսուս ասեց, եթե գողանում ա, ասում ա, ես այդ ամեն ինչը տեսնում եմ, ասեց, ես եմ դատավորը, ասում ա, ու ես իրա դատաստանը կտամ, ասում ա, դու քո գործով զբաղվի, ամեն մարդ, ասում ա, թող իրա գործով զբաղվի, մեկ էլ այդ ժամանակ վիտրինա կար այդտեղ, այդ վիտրինան սենց բացում էր, մի հատ սամայլոտ էր նկարվում ու տակը գրում էր, որ մինչև 2030 թիվը ամբողջ աշխարհում մնալու են 1 միլիոն ու մի հոգի մարդ, այդ սատանան էլ ասում ա, որ հակառակորդը ասում ա, բանը նայ, ասում ա, դու այդ կարաս այդ միլիոնի ու մեկի մեջ մտնես, բայց ասում ա, քո բոլոր ռեսուրսները պիտի օգտագործենք վատ բանի համար, էլի, ոչ թե լավի, ասում ա, այդքան լավություն ես արել բան, այսօր ստեղ պարկածես ու ասում ա, այսօր քո վերջի օրն ա, դաժե ժամացույց կար այդտեղ, ամեն 30 րոպեն գրում էր Արթուր, ձեր կյանքին մնացել ա 30 րոպե, ասենք, թե հիմա այդ իմ աչքին էր երևում, թե ոնց, բայց ես այդ ամեն ինչը տեսնում էի, էլի, ու ինքը տենց ցույց էր տալի, բան էր անում, հետո Հիսուսը ասեց,
իրա տանջանքները ցույց տվեց, ոնց է Երուսաղեմում, ոնց են իրան տանջել, բան, ասում է Հիսուս շատ ծարավ եմ, էլի, ես էլ եմ ուզում ջուր խմեմ, բան, ու այդ պահը ինքը ցույց տվեց, որ այդ ժամանակ բերում են իր ապրոշներին, կսում են թաց, ինչ որ, հա, խացախը, բան, ասում որ իմ ջրից խմի, բան, էլ չի ծարավի, էլի, երբեք, բան, ինձ ասեց, պիտի դիմանաս, ասում է, էսի քո փորձությունն է, քո կյանքի, դու պիտի հաստատվես, ոնց որ հավատքի մեջ, բան, ասում է, զգուշ եղի, ասում է, չխափնվես իրան, ու այդ սատանան էլի տենց խոսում է, ինձի, ասենք, օրինակներ է բերում, ասում է, որ տես, ասում է, Աստված Հայաստանի էս կռվինել, ասում է, ոչ մի բանով չօգնեց, քրիստոնյա երկիր էիք, ասում է, կոտորվեցիք, տանջվեցիք, բան, ասում է, որ ինձի դիմեիք, ես ոնց որ ավելի շատ կօգնեի, բան, ու այդ ժամանակ Հիսուսը խոսաց, ասեց, որ իրանք իմ ժողովուրդն են, էլի, ասում է, ես իրանց բաց չեմ թողել, դու հլա ամեն ինչ ոնց որ ավարտված չէ, Հայաստանի, հա, Հայաստանի համար, բան, ու տենց, Ռոն ջան, հետո դե որ տեսա պաշտամունք էր գնում ու բոլոր լեզուներով աղոթք էր այդ ժամանակ բարձրանում, բոլոր աղոթք էր գնում, հա, դու տեսնում ես, ես տեսնում եմ, որովհետև իրանք կանգնած էին Հիսուս այդ ժամանակ մեջքանց էր կանգնած ու հետևից մեծ պաշտամունք էր, բոլորը սպիտակ շորերով էին ու բան էր անում, ինքը ոնց որ ասում էր, որ այտենց լեզու չկա, ինքը ասեց, ասում է, այտենց լեզու չկա, ասում է, որ քո համար չեն աղոթում, ասում է, ես ինչ հզոր բան է բարձանում, ես մի փոքրիկ ես պահը ես ուզում եմ ասենք ուշադրություն դարձնենք աղոթող ժողովրդի համար, այսի մեծ վկայություն, որ բոլորը հիմա լսում են ու համարցակ կարող ենք ասենք, որ Աստված աղոթող լսող Աստված է, ու բոլորն են կարող են ասենք իրոք շարունակել իրանց կյանքում այդ հավատքը, որ աղոթքը Աստված լսում է եւ իրա տեղին տես դու վկայում ես, չէ՞, որ կոմար ինչ լեզուներով աղոթել են, որտեղ մենք դիմել ենք, Ամերիկա աղոթում էին, ասենք Իսպանիա աղոթում էին, Հայաստան աղոթում էր, Գերմանիան աղոթում էր, տարբեր երկիրներ, անգամ մեր Հակոբ եղբայրն ասեց Գերմանիայի նեմեց եղբայրներին պիտի ասեմ, ասեց իրանք է պիտի աղոթեն, ու տենց տարբեր ազգի ժողովուրդ, ու դու էլ լսում ես, այդի շատ կարևոր, որտեղ սենց մի հատ ձայն էր բարձանում վերև ու տարբեր լեզուներով, մենակ մեջից ես Արտուր բան անունն էի հասկանում, բան, վերջումը Հիսուսը ասեց, որջակս ասեց, ես քո ձեռքը բռնացեմ, ասեց, ես չեմ թողնի քեզի, ու արդեն այս ժամացի վրեն գրել էր ֆինալ, հասել էս ֆինալ, էլ 10 ժամ պայքարի մեջ է իր հետ, ինձ իսենց նկարներ էր բերել մեծ ցույց տալի, ես ինչեր էր հիշացնում, բան, ու վերջումը Հիսուսը արդեն ասեց, դու անցար ես ամեն ինչը, դու շատ ասեց շուտով գնալու ես, քո ընտանիքի կող կլինես, ու բան արեց, ու ասենց ոնց որ բարկացավ, ասեց, այ բան սարկու, ասեց, այս անգամ էլ չստացվեց, էլի քո ոնց որ այս սարկած ամեն ինչը, ասում է, ինչ ես ուզում մարդկանցից, ասում է, տեսնում ես, որ ոչ մի բան քո մոտ չի ստացվում, բան, ու սենց ոնց որ պատրվեր ինքը, ու այս կտորները սաղ սենյակի մեջ տրաքեր, հա, սենց տրաքեց, ու սենց մոտս հանգստություն էր, հա, բայց այդ ընթացքում, որ ասեց ինձ ինչ ձև ես ուզում փորձես, դե ասեցի 5 ժամից ավելա, 7 ժամա ոչ բժշկուի, ոչ քույր չի մտե սենյակ, ասեցի թո մի հատ բժշկուի մտնի, կամ մի հատ քույր, էլի, ասեցի ես էլ խոսում ես, խոսում եմ, չէ, հակառակորդը ասեց իմ ուժն էլ փորձի, ասում է, կտեսնես, որ ես էլ եմ ուժեղ, բան, դե ասեցի թո մի հատ քույր մտնի, վերջը, քույրը մտավ սենյակ, մեկ էլ ճանաչեց ինձ, ռուսախոս քույր էր, շուտ վանից ոնց որ ճանաչում ենք, բան, վայ, ասեց Արտուրչիկ, ասում է, ես ինչ եղե քո հետ, բան, ասեց, դու լսում էիր դա, հա, խոսում եմ իրա հետ, հա, դու տեսնում ես, ես խոսում եմ, բայց դա կոմայի մեջ է, փաստորեն, ես զարթնել էի արդեն, աչքերս գիշերը բացել էի, հա, հա, տենց բացել էի աչքերս ու այդ աղջկա այդ խոսացի, ասեցի Սրիտլանն, ասեցի խնդրում եմ, ինչ որ ասեցի պայքարի մեջ եմ, շատ ասեցի ծանր օր է, ծանր գիշեր է իմ համար, ես չգիտեմ ինչա կատարվում, բայց ասեցի ես ձեզի խոսք եմ տալի, առավոտը ասեցի իմ ընտանիքը 1000 եվրո ձեզ կտա, մենակ լույսը վառ, մնացեք սենյակի մեջ,
ասեցի, որովհետև սենց բաներ ա իմ հետ կատարվում բան, ասում ա մի անհանգստացի, ասում ա էտի կոմայից դուրս ես գալի երևի, դրանից ա բան ա, մեկ էլ ինքը այդ ժամանակ խոսում ա, ասում ա բան ա, ասում ա, այ խելոք ասում ա, մտածում է իր բան ա, ինքը քեզի լսում ա, ասում ա ինքը քեզի չի լսում, ինքը ասում ա դաժե այսօր 10 անգամ ասում ա կքնի, ասում ա ու դու կտեսնես այդ ամեն ինչը, որ ասում ա ինքը կույր ա, քեզի չի տեսնում, վերջը, այդ աղջիկը հելավ նստավ հենց իմ սենյակի դիմացը աթոռ էր դրած, սենց ոնց է գլուխը սենց մի անգամից մարդը քնում, ու քնեց, ոչ եկավ էլ սենյակ, մինչև առավոտ ոչ էլ բան էր, ես 10 անգամ նայում է իրան, ինքը հա սենց գլուխը սենց քնել էր, էլի, քույրը ասենք ինչ իրավունք ունի գիշերային քնի, ասենք այտենց, էլի, վերջը այտենց հետո որ պատրվեց այտենց ու Հիսուս ասեց դու գնալու ես տուն ու շատ շուտով առողջացած ասեց այս հրաշքը որ տեղ ունեցավ ասեց որտեվ այդքան աղոթքը չէր կարա մերժվել ու ասեց ոնց որ ես նայում եմ աղոթքը չէր կարա մերժվել ու բացի այդ էլ ասում է ես նայում եմ դու ոն քո հավատքի չափով ոնց որ քեզի տրվեց ասենք ու տենց մեկ էլ հետի ասեց առավոտ ասում է ժամը 11-ին ասում է մի հատ բժիշկա գալի տեղ ասում է թևերիցդ կբռնի սենց ասում է այդ բժիշկը որ բռնի կառավարտի աջ կողմից քեզի կիչացնի ասում է այդ ժամանակ որ ֆրասնի տանի աթոռի վրա նստացնի քեզի ասում է այնտեղ մկրատ կա վերցը կվերցնես այդ մկրատը ասում է ու կխփես իրան հակառակորդն ասում հա մտքերա տալու հա ասում եմ ես այտենց բան չեմ անի բան բայց ասեցի հենց հետարքիր էլի ուրեմն դե ժամը նայում եմ ժամը 11-ին այդ բանը բժիշկը եկավ ձեռները սենց պահեց ասեց դու իմ ձեռների մեջ մցրա քո ձեռները ու ուշտուր բարձացրա որ բարձացրեց ինձ հիմա սենց ֆրացրել է այդ մկրատը սենց շարժում է մի երեք մի քանի հատ մկրատներ էր այդ մկրատը տիտանից սենց սուր մկրատ էր էլի շատ սենց շարժվում է այդ մկրատը բան ու պահել է ինձ հիմա այդի խոսում է ասում է ասում է վշո ասում է քո գործելու ժամանակն է ասում է դե գործի ասում է որ ասում է ես համոզվում եմ որ դու լսում ես ու համաձայն ես իմ հետ այդ ոնց որ այդ կոնտրակտ ենք էլի կապում բան ասեցի հերու գնասի ինձանից ասի ես ոչ մի բանը չեմ ունի հետ կդնեին արդեն կմռնեին ուրիշ բան կհա այդ ժամանակ որ Հիսուսը իրան պատրեց այդ ժամանակ ասեցի Հիսուս ջան ասեցի քո ձեռքերի մեջ եմ ազնում իմ հոգին մարմինը ասի էլ չեմ դիմանում իրոք իմ համար դժվար է հոգեպես ասեցի որովհետև այս ինչ անում այդ սենյակի մեջ ունենց փոշի էր արել այնտեղ հատուկ ապարատ էր դրած որ սենյակը խոնավանում է հատուկ ապարատ է դրած որ ինքը չորացնում է օդը հա սպիտակ սենց բան էր սապոնատի բաներ կար մցնում էին իրան դրա մեջը փոշի որ այդ փոշի բանը հա ինքը դզում է արդեն հավասարացնում է որ այդ ապարատները ոնց է գնաց այդ ապարատը միացրեց ուրեմն այդ փոշին տվեց այդ ժամանակ էլ դե հենց փոշին միանում էր բաներ ջորջ կայֆ այդ բանը նկարն էր առաջանում այդ գավաթը ձեռին ոնց ֆրանսիան կրել են էլի ոնց որ վելքում բան վելքում բարի գալուս ֆրանսիա հա այդ նկարն էր ուրեմն այդ փոշին տվել այդ սենյակի մեջ արդեն խեղտվում եմ այդ մի կոմից ասեցի Հիսուս ջան էլ չեմ դիմանում ասեցի դու կամ իմ ինձի վերցրա կամ ասեցի ինչ որոշում կայացնես իմ տեղը ես պատրաստ եմ ընդունելու սրտանց ասնեմ մենակ ասի հերացու այդ բաժակ ինձանց որտեվ էլ ես չեմ դիմանում այս սրա այս բաներից էլ ոնց որ ինքը ձեռ առնում ինձ էլի ասենք այդ ապարատը տանջվում է հոգեպես ռոմ ջան տանջանքին հումոր ու սենց ծրիվ եկավ ինքը ու հետերը այդ ոչ տեսա հաջորդ օրը արդեն աշկերս բացեցի երեք օր հետո տարան արդեն սենյակ ու դուրս գրեցին տուն որը որ այդ բժիշկը ասեց քո դիագնոստիկան մի բառով կարամ ասեմ հրաշքը ասեց դու որ այդքան շուտ ասեն չի հավատ ասեց այտենց բան չի կարա լինի ասեց մարդը 12 օր կոմայի մեջ պարկելուց հետո 3 օր պալատում գտնվի ու գնա հիմա տուն ոչ դեղ խմի ոչ բան ինքը իր արդեն հունով գնա տուալետ կամ քայլի կատարյալ բժշկություն լրիվ կատարյալ բժշկություն ռոմ ջան աստված օգնի դրա համար ասենք
դու շնորհակալ ես եւ ասոց եւ ժողովրդի ես, չէ՞։ Հա, բավական։ Իսկ մոտ էլի լիքը բաներա փոխվել ինստամա։ Իմոտ շատ բան փոխվելա ռոնդան։ Կյանքի հետ կապված, այո, մտքերի հետ կապված։ Իմոտ այնքան մարդիկ են ապաշխարել, որ Հիսուսի անունն են տվել, մեկը հենց դու Սերգեյին ճանաչում ես։ Սերգեյ, մի անգամ դու էիր, մեկ էլ, չէ, կամ միասնիկ եղբայրն էր։ Գնացինք, եկել էր այստեղ ավտո առնելու, մի հատ հայ տղա կա, ընդհանրապես Աստու անունը չէր ուզում լսել, ընդհանրապես։ Սերգեյ։ Հա, ասենք ասում էր, հենց խոսում էին, ասում էին լավ, էլի, բան, սենց չէր ուզում լսել, մի օր ոնց որ հիվանդ պարկած էր, զանգեցի ասեցի, մենակ չեմ, ասի, հետս միասնիկ եղբայրը կար, եկել էր ավտո գնելու իր համար, գնացինք, մտանք իրանց տուն, որ մտանք, միասնիկ աղբերը ասեց, եղբայր ջան, ասեց, որ իմ Արտուր եղբոր ընկերն ես, ասեց, նու հիվանդ պարկած ես, ասեց, մի հատ քո համար կաղոթենք, բան, չէ, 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 ասեց, լավ է, ոչ մի բան պետք չի, բան, չէ, ասեց, վսյո տկի, մենք կաղոթենք, ասեց, որովհետև ձեր օջախ ենք մտել, համ էլ դու հիվանդ պարկած ես, բան, դե լավ, բան, ասենց, չէր ուզում, հա, չէր թողում, բան, բայց ես ու միասնիկ եղբայր կանգնեցինք, աղոթեցինք, բան, ու սենց զզվանք էլի զգացի, էդի վերջի անգամն է, որ իրանց տուն եմ մտել, որ ինքը Աստուծո տենց մերժեց, բան, ես ասեցի, ես ատեիստ մարդիկ չեմ սիրում, դու գոնե ինչ-որ մեկին հավատայիր, բայց հավատայիր, բայց դու որ ընդհանրապես չես հավատում, քո տղու անունն էլ Արտուր ես դրե անգամ ինձի, բայց շփվել ենք, հա, բայց ասենք էդի իմ համար ոչ հավատ կա, ոչ ընկերություն մենք չենք կարող անենք, որովհետև դու Աստուն չես ճանաչում, իսկ որ ես ամեն ինչ եղավ, զանգեց, ասում է Արտուր, ասում է էսի Աստու ձեռքը քո վրա էր, Աստված ասում է քեզ բժշկեց, ասում եմ Սերգեյ, դու ես, ասում եմ նյուժելի, ես լսեցի էլի քո բերանից, Աստու անունը տվեցիր, ասում է հա, ասում է ես Աստու անունը տվեցի, ասում է ես լացելով աղոթել եմ քո համար, որ դու բժշկվես, ու ինչքան մարդա տենց աղոթի ու ասում է չի ամանչում, ասենք բացումա, որ ընդհանրապես Աստու անունը իրանք չեն տվել, ես շշում եմ, ես իմ աղոթների մեջ ասում եմ Հիսուս ջան, ինձի որպես գործիկ օգտագործի ես աշխարի մեջ, քո գործերի մեջ, ինչով որ ես կարամ գոնե օգտակար լինեմ։ Շատ կարևոր բան ես ասում, աղբեր ջան, որ իրոք Աստված որ մեզ ողորմություն անում, մենք էլի Տերը պիտի լրի, գիտեք, ձեն չի անի, բայց երանելը այն մարդը, որ գնահատում է Աստծո ողորմությունը ու հավատալիմ ամենում Տիրոջը, այսի ոնց որ ասած Տիրոջ առաջ, դու ոնց որ ասած Եղբայր ջան, արդեն մեծ անոթ ես դարը, պետք է օգտագործես Աստծո փառքը, հետո ռոմանից մարդիկ կար, որ տարիներով, ասենք 4 տարի, 5 տարի իր հետ չեմ շփվել, բան, բոլորը, բոլորը մի մարդու պես տենց զանգեցին, ասում է Արտուր, ասում է ես, ասում է բան չեմ ուզում, ասում է դու առողջ եղի, դու լավ մարդ ես, ասում եմ, մենք չէ, ասում եմ, մեր հետ չշփվես էլ, ասում եմ, բայց դու առողջ լինի, ասի Եղբայր ջան, որ զանգել ես, ասեցի արդեն Աստու անունն ես տալի, որ իմ համար էլ աղոթել ես, ես ասի ո՞նց կարամ էլ քո հետ շփեմ, ասի ես արդեն մեծ աճուկով քո հետ կշփվեմ, իրանք էլ էին ուրախացել, Ռոմ ջան, էսի մեծ գործեր, մեծ հրաշք էր Աստու կողմից, ստեղ Աստված կանում արդեն մեծ գործեր պետք է սկսի նիցում, ու եկեղեցին պետք է աճի, օրհնվի, եվ էսի պատարական բան չէ, հա, որ իրաց երանեց աղոթել բարը, չեմ լսած էլ, հա, մի րոպե, հիմա մենք խոսում ենք Արտուր եղբոր աներոջ հետ, Աստված օրհնի եղբոր անը, Արտուր աղբոր հետ, Աստուր աղոթում եմ, առաջանկամ իրաց բերանից բարը լսում, որ Արտ ջան, մենք էլ մեր համար ենք աղոթում, իրանք մեր անունից աղոթում են, իրանք ու դու զարմանում ես, որ այդ մարդիկ Աստուանը չեն տալի, բայց ուղղակին բաներ է, սա Աստուսեն է, արդեն մոտիկացրել է, արդեն սա Աստուսեն է, Արտուր ջան, Աստված շատ օրհնի, իրոք շատ շնորհակալ ենք, Աստված զորացնի, մենք էլ հնարություն կունենանք մի հատ էլ ասենք օնլայնով, այտենց ասենք միանանք Արտուր ախպեր, ընդհանուր որ դու ասենք այդպես ժողովրդին վկայես, Աստված օրհնի Եղբայր ջան.